Վաղը ինչ ունենք անելու, ձեզ տեղեկացնեմ, հանդիպելու ենք ինչպես ասեցի բոլոր կուսակցությունների հետ, մշակութային արվեստի գործիչների հանրույթի հետ և պահեստազորի սպաների ամբողջ մի մեծ հսկայական թիմ են իրենց հետ, այո, և կարևոր է, որ մենք տեսնենք այս բոլորը ժողովուրդ, էլի եմ կրկնելու, երեք ասել եմ, այսօր կասեմ, մենք գիտենք, որ մեր հասարակությունը այսպիսի օժտվածություն ունի, բայց չենք տեսնում, չենք զգում, սա շատ անհրաժեշտ է նաև է տեսնելու և զգալու համար, և հասկանալու, որ մեծ ուժ կա մեր երկրում, մեծ ներուժ, և այս շարժումն էլ հենց այդ մեծ ուժովը լցված և ապահովված աջակիցներով տարբեր կարողություն, հմտություններ ունեցող ճանապարհներ, կենսագրություններ անցած մարդկանցով, ոչ աներևույթ կերպարներով, ոչ դատարկ խոսքերով, այլ բովանդակությամբ, մեզ ամենաշատը մեր կյանքում այսօր բովանդակությունն է պակասում, բովանդակային, թե քննարկում, թե բանավեճ, և թե որպես ուղղություն,